Անունը Սավետանուշ է։ Տան պայմաններում մի հատ բան եմ պահում։ Ռակ, հա, այն բանի մեջ էլի շուշից են, ակվարիոնի մեջ էլի։ Հա, բայց ես վերջերս ինչ-որ շատ բլնգյացա դառը այդ, շատ քիչ է ծխում, բան, հա։ Հանեցի այդ ակվարիոնի մեջից, տենավալա փորի վրա սենց ուրած բան ա, ասի, վայ քորա, վազեցի դոկտորի մոտ։ Ասում եմ, դոկտոր ջան, նա էլի կարողա ռակից մոտ ռակ ա էլի խոսքի, բա, այս հումորներ եմ անում, հա, յանեմ դե էլի։ Եկե սենց անում, այդ տա գետ, նախ հայերեն ասեք ձեր խեց գետնի մոտ, ուշում ուրուց կա։ Ասում եմ, լավ չես այդ բուշք ու իրար, այս չեր ես խոսում, ասում եմ, միատ, ասա ես իի խոսքին ինչից կարա լինի, էլի խոսքի, բան։ Ասում եմ, դե ես ենթադրում եմ, որ ձեր խեց գետինը հղի է։ Ասի մարա այդ բան արա, այդ կլիզմա ես, պիպետկա ես, լրը ծնդել ես արա բաբշի, մոստ է հղի է։ Ասում եմ, դե դուք ձեր տանը քանի հոգով եք բնակվում, ասում եմ, ես եմ մենակ, մեկ էլ ես ռակը սախպել, ասում եմ, շնորհավորում եմ, դուք շուտով դառնալու եք հայրիկ, իհ, արա ասում եմ, դու այդ բժշկական թափ թփուկ արա, այս սա նխճի ես, ինչ ես, սա հաչմ արա, ոչ ես թքիմ սրա դեմքին էլ, բայց հիմա ուզում եմ այդ գինեկոլոգի մոտ սրան տանեմ, ես ռակին էլ ախպել, մարդ ես արա, կարող է մի բան եղել, չեմ հիշում ախ